Bəyən Ադրբեջանում բացած ռազմավարի դուրակ, մենք տեսանք Կալիևի հաղթական երթերով դուրակում, ինչպես կարելի է այս իրավիճակում, երբ թշնամի պետությունում բացվում է նմանատիպ թանգարանային, հա, ինչ-որ վայր, խոսել հայ-ադրբեջանական հարաբերությունների վերանայման մասին, կամ թեկուզ հայ-թուրքական հարաբերությունների վերանայման մասին և առհասարակ կոմունիկացիաների բացելու մասին։ Տեսեք, մենք պետք է շատ հստակ հասկանանք կարևոր մի դրույթ։ Այդ խայտառակության բացումը խոսքը Պուրակի մասին է, որը ակնհայտորեն ցույց տվեց մարդակեր կերպարը, հա, այդ պետությունների, Ալիևի եւ առհասարակ այդ թուրքական, հա, այդ շրջապատի կոպիտ ասած տարածաշրջանային դեպի մեզ, ինքը շատ ակնհայտ է տալիս, որ բոլոր փորձերը մտնել այսպես կոչված ճակերտներում կոնստրուկտիվ դաշտ իրանց հետ, իրենք կամ դատապարտված են տապալման, կամ խաղում են միայն եւ միայն թուրքական եւ ադրբեջանական շահերի ներքո։ Ինչի համար։ Տեսեք, Ալիևը ըստ էության նոր բան չասեց։ Ինչ առումով նոր բան չասեց։ Ինքը ավելորդ անգամ, գրեթե ամեն օր ոչ միայն փորձում է նսեմացնել կամ ինչ-որ մի ձև կպնել, հա, հայերին կամ ինչ-որ սպառնալ կամ ցույց տալ, որ տեսեք, տեսեք իրանք մեզ հաղթել են, դա չի խնդիրը։ Խնդիրը նա է, որ Ալիևը այդ պուրակը բացելով ինքը իր գործողություններով փաստացի վերահաստատում է իրենց ազգային տեսլականը, ըստ որի Հայաստանի Հանրապետության գոյությունը իրենց համար անընդունելի է, ինչի մասին իրենք բազմաթիվ անգամ ասել են, բայց դուրս գալով տարածաշրջանային կամ իրենց, չգիտեմ, դիվանագիտական ելևէջներ մի քիչ ուրիշ ձև են ձևակերպում։ Եվ երկրորդը պետք է հասկանալ մի բան, այ օրինակ իշխանությունը մի շատ կարևոր թեզը ըստ իրենց, հա, ներկցում դաշտ, որ ինչքան իրանք մեզ ատում են, այդքան մենք ենք ավելի շատ ատում, ինչքան մենք ենք ավելի շատ ատում, այդքան իրանք են մեզ ավելի շատ ատում։ Սա դասական կամ իրավիճակի մանիպուլյացիա է, կամ ոչ սթափ գնահատական, որովհետև ոչ թե իրանք մեզ ատում են, մենք իրանքից ենք ատում, ոչ։ Ստեղ խնդիրը նա է, ինչի համար 100 տարուց ի վեր թուրքական կողմը, թուրքական լայն առումով Ադրբեջան և Թուրքիան իրականացնում են հայերի զանգվածային կոտորած և տարածաշրջանից դուրս մղում։ Ինչի համար, մինչև մենք այս հարցի պատասխանը մենք մեզ չտանք և չանրայնացնենք, բոլոր խոսակցությունները իմաստ չունեն, շատ պարզ պատճառով, որովհետև 1912-13 թվականից մինչև 2021 այս օրը, և ես համոզված եմ հետագայում էլ նույն ձև լինելու, Թուրքիան իրականացնում է Թուրքիան լայն առումով պանթուրանական պրոյեկտը, որի շրջանակներում թուրքալեզու պետությունների միավորումն է, տնտեսական իրենք միավորվեցին, իմիջալ շատ ակտիվ աշխատեցին և աշխատում են 90-ականներից, ռազմական, չմոռանանք, թուրանական բանակի ձևավորումը և քաղաքական, խնդրեմ, քարտեզը, միատ պարզապես ուշադրություն դարձրեք քարտեզի վրա, որ պետությունն է և որ ազգն է խանգարում իրենց այդ վերամիավորման պրոցեսի մեջ, հայերը և Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը։ 800 տարի Թուրքիան փորձել է ասիմիլացնի հայերին, չի ստացվել։ Եվ այդ մարդիկ որոշել են կոտորել, կոտորածը ոչ միայն ֆիզիկական արտահայտություն ունի, ինչպես ցեղասպանության ժամանակ կամ առաջին Արցախյան գոյամարտի ժամանակ կամ երկրորդ Արցախյան պատերազմի ժամանակ, որտեղ այո ոչնչացնում էին, և դրա մասին մենք պետք է խոսենք, խոշտանգում էին և այլն և այլն, այլ բոլոր այդ գործընթացների տրամաբանության ներքո կանգնած է մի բան, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ թե իրացիոնալ են մեզ ատում, այդ մարդիկ ծրագիր են իրականացնում, ըստ որի մեզ պետք է հանեն տարածքից դուրս, բոլոր իրանց գործողությունները այդ ծրագրի ներքո են իրականանում, թե կոմունիկացիայի բացումը։ Այս իրավիճակում, երբ որ հայտնի է, թե ինչ ծրագիր է իրագործվում, իրականացվում, ինչպես է հնարավոր Հայաստանի գոյությունը այս տարածաշրջանում, ի վերջո գուցե իսկապես պետք է բացել կոմունիկացիաները և թույլ տալ երկու երկրներին միմյանց հետ
կապ ունենալ եւ հույս ունենալ, որ դա չի բերի ֆիզիկական ոչնչացման մարդկանց։ Ի վերջո, որքան փորձում ենք հասկանալ, գուցե իշխանության տեսլականը հենց դա է՝ թույլ տալ միավորվել, թույլ տալ կապ հաստատել, կոմունիկացիաներ հաստատել եւ ֆիզիկական ոչնչացումից փրկել մարդկանց։ Գուցե սա է ծրագիրն իշխանության։ Ես չգիտեմ իշխանության ծրագիրը այդ առումը որն է, բայց այն ինչ դուք թվարկեցիք, դա երաշխավորված Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի կոտորածն է։ Դուք հենց նոր հնչեցրեցիք այն սցենարը, հա, որը բազմանդիվ անգամ թե Թուրքիայի, թե Ադրբեջանի վերլուծական կենտրոնները, որոնք ավելի բաց են իրենց կարծիքը արտահայտելու, իրանք չեն ասում բաց, այդ գալու են ձեզի մորթ ենք, իրանք ասում են մենք ունենք ծրագիր վերամիավորվելու։ Հիմա, մինչև Հայաստանի Հանրապետությունը չունենա տնտեսական, ռազմական, ռազմաքաղաքական և ռազմադիվանագիտական գոնե կեսով բավարար պոտենցիալ, դուրս գալ իրանց հետ այդ կարգի հարաբերությունների, դա բերելու է երաշխավորված կոտորածի, եւ կոտորածը ոչ միայն արտահայտվում է ֆիզիկական առումով, կոտորածը նաեւ արտահայտվում է, երբ որ պայմաններ են ստեղծվում, օրինակ, հա, երբ որ զանգվածային արտագաղթ է գնում, դա էլ է կոտորած, որովհետեւ Թուրքիան եւ Ադրբեջանը խնդիր չունեն ոչ մի կերպ զարգացնեն տարածաշրջան, չգիտեմ ինչ, այդ ամպագորգոր բարերը, իրենք խնդիր ունեն իրենց քաղաքական տեսլականը տարածաշրջանային իրականացնեն, իսկ իրականացումը միայն միավորում, իսկ միավորումը դա Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ այս ժողովրդի վերացումն է, ոչ որքան հայկական կողմը խաղում է մարդասիրություն, տարածաշրջանային կոնստրուկտիվ խաղեր, եկեք իրար չատենք, այդքան ինքը խրախուսում է Թուրքիան եւ Ադրբեջանին, ինչու ոչ, եկեք բաց խոսանք դրա մասին, նոր գործողությունների, թշնամական գործողությունների դեպի մեզ, բաց ասեմ պատերազմ։ Հարց. Ինչի համար Ադրբեջանը հենց Արցախյան այդ կապիտուլացիայի փաստաթուղթը ստորագրեց, ինչի համար ինքը իսկույն դուրս եկավ եւ տեղակայեց իր այսպես կոչված սահմանապազորքերը, իրանց փաստացի զորքերը արդեն Հայաստանի տարածքում, հա, խոսքը գնում է օրինակ Գորիս Ղափան ճանապարհին, այ ինչի համար, եթե իրենք միտված են կոնստրուկտիվ գործողության, հա, կամ կոնստրուկտիվ ինչ որ համագործակցության, ապա իրենք չպետք է քայլերը անեին, եկեք տրամաբանենք պարզապես։ Ալիևը բացահայտ ասում է Զանգեզուրը վերցնում։ Ալիևը ոչ միայն բացահայտ ասում է Զանգեզուրն եմ վերցնում, Ալիևը ասում է Երևանն եմ վերցնելու, քոչ որ ցեղերի զանգվածը, որը հայտնվել է տարածաշրջանում որպես ադրբեջանցի ընդամենը 100 տարի առաջ, ես ինքնատուն քաղաքական առումով, մինչև դա այդ իրեն կոչվում են Կովկասյան թաթարներ, իրանցիներից գողացած անվանումը կպցրեցին իրենց եւ դառան ադրբեջանցի։ Ինչի համար է Ալիևը դա ասում, ինչի է նա միշտ ամեն ելույթի ժամանակ ասում, մենք վերադառնալու ենք, մենք գալու ենք, ի նկատի ու իրենց, որ իրանք պետք է գան Երևանում ապրեն, չգիտեմ որտեղ, որտեղ, ու Հայաստանի տարածքում, շատ բաց պատճառով, ստեղ ոչ թե մարդասիրական կամ չգիտեմ ինչ նկատառումն են, ինքը մեսիջ է տալիս, ասում է, գիտեք ինչ կա, այս տարածքները մենք դիտարկում ենք որպես մեր, եւ իրենք թքած ունեն ճշմարտության վրա, պատմական իրողությունների վրա, նրա վրա, որ իրանք քոչ որ ցեղեր եկել են մեր տուն ու մեզ հետևողականորեն 100 տարվա ընթացքում դուրս են մղում, իհարկե թքած ունեն այդ ամեն ինչի վրա, իրենց հիմնական նպատակը իրենք հնչեցնում են, եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների, այսօրվա իշխանությունների ոչ ադեկվատ գնահատականը բերելու է պատերազմի, չի կարա չբերի պատերազմի, շատ պարզ պատճառով, այդ մարդիկ խնդիր չունեն ձեզ հետ համագործակցելու, չունեն, իրենց առջև այդ խնդիրը կանգնած չի, ինչքան դու ուզում ես քեզ ճղի մեջտեղից, ասա դե կոմունիկացիա կբացվի, առևտուր կանենք, ում հետ եք դուք առևտուր անելու, կարելի է հարցնել երկու պետությունների հետ, որոնց հիմնասյունը տարածաշրջանային քաղաքականության ձեզ տարհանելն է կամ ոչնչացելն է, ընդ որում դա ես չեմ ասում, իրանք են ասում, ախր մենք պետք է հասկանանք շատ պարզ մի հստակ իրողություն, եթե մենք չենք գնահատում ճշմարիտ, ճիշտ, պարզ իրողությունը, այո, շատ վատ է ապրել, երբ որ քեզ երկու բարևան ուզում են ոչնչացնել, բայց առավել վատ է եւ վտանգավոր է չտեսնել դա կամ փորձել ինչ-որ մի ձև մանիպուլացնել, երբ որ ասում են մեզ ատում են, մենք ենք ատում, մենք ենք ատում, մեզ ենք ատում, սա կներեք աբսուրդին հավասար է, մեզ ոչ թե իրացիոնալ են ատում, այդ մարդիկ ուզում են մեզի հանել կամ կոտորեն, վերջ, մինչև չունենանք, եկեք սենց ասենք, շատ պարզ եւ հստակ, մինչև չունենանք ռազմաքաղաքական,
ռազմադիվանագիտական, տնտեսական, ինքնաբավ չլինի պետությունը, գոնե կեսով, չա որ գոնը կարողանա բան անի, դեմն առնի։ Կներեք, միջև հիմա Թուրքիա հետ առևտուր չէին անում, անում էին, ինչ ունա խնդիրը, թո տենց էլ շարունակեն։ Չնայած ես կտրուկ դեմ եմ, ես իրանց եմ ասում, ես կտրուկ դեմ եմ, այո, հայկական գումարները, որոնք հարկերի ձևով հետո վերադառնում են Թուրքիա, չպետք է դառնան փամփուշտ, որով մեզի հետո սպանելու են, բայց ես իրանց եմ ասում, ասի թե տենց խառնով է իրար, ինչու՞ նա խնդիրը։ Տեսեք, իշխանությունը նաև պնդում է, որ պատերազմ, դուք ասիք, որ պատերազմ անխուսափելի է լինելու այս իրավիճակում, երբ որ այս իշխանությունները նման թեզեր են առաջ քաշում։ Իշխանությունը պնդում է, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է և պատերազմ Հայաստանի դեմ նշանակում է պատերազմ Ռուսաստանի դեմ։ Այո, ես միանշանակ համաձայն եմ այն թեզի հետ, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր ոչ միայն ռազմավարական գործընկերն է, մեր ամենակարևորագույն եղբայրական ժողովուրդն է, եկեք ժողովրդական լեզվով ասած ծուռնացնենք դուզը խոսենք, ռուսը կանգնացրեց այս պատերազմը, ով ինչ ուզում է ասի, ռուս խաղապահն է այսօր Արցախյան այդ երկանքով պահում, ռուսներն են այսօր իրականում ապահովում անվտանգային ամբողջ համակարգը, բայց մենք պետք է հասկանանք շատ կարևոր մի բան, այո, Ռուսաստանի Դաշնության հետ պետք է բոլոր առումներով ինչքան հնարավոր անդլայնենք մեր հարաբերությունները, բայց երբ որ իրենք խոսում են, գոյություն նաև գործողությունների համակարգ, այս 3 տարվա ընթացքում ինչ ուզում են ասեն հարաբերությունները Ռուսաստանի հետ, մեր կառանցքային դաշնակցի հետ, իրենք ինչպես, ինչքան կարող են փչացրեցին, ինչքան կարող են փչացրեցին, հիմա այս պայմաններում, երբ որ հարաբերությունները իրականում վերականգնման բան ունեն, անհրաժեշտություն, որ պետք է անպայման վերականգնել, երբ որ մենք տեսնում ենք իրենց խոսքերը և իրենց քայլերը, ապշում ես, հիմա հարց եմ տալիս, ձեռնտու է արդյոք Ռուսաստանին Թուրքիայի և Ադրբեջանի ուժեղացումը տարածաշրջանում, ոչ իհարկե, որովհետև իրենք հետագայում պանթրոնական պրոյեկտի շրջանում նաև սպառնալիք են լինելու Ռուսաստանի համար, Բաշկիրիա, Թաթարիա, Հյուսային Կովկաս եւ այլն եւ այլն, հա, աշկուն են կոպիտ ասած թուրքերը, հիմա երբ որ դու խոսում ես այդ ամենի մասին, չէ, դու պետք է հասկանաս, դու ես նկատում իշխանությունների, երբ որ մեր ռուս եղբայրները, գործընկերները ասում են, գիտեք ինչ կա, մենք կողմ ենք, որ բացվեն կոմունիկացիաները, մենք պետք է հասկանանք, ինչ պայմանով են իրանք բացվում, ինչ պայման է լինելու այդ բացումի, եթե դու բացում ես քո կոմունիկացիաները և դու երաշխավորված չես, իսկ Ռուսաստանը ասում է, հա, ես երաշխավորում եմ, խնդիր չկա ու իրականում ինքը կերաշխավորի, բայց դու որպես պետություն, դու երաշխավորված չես քո համար, քո ռեսուրսներով, ինքը իհարկե բերելու է շատ վատ, ահավոր վատ հետևանքների, և ասեմ ձեզ ավելին, եթե Ռուսաստանի Դաշնությունը չլիներ, կլիներ ավելի վատ, ես նույնիսկ չեմ ուզում պատկերացնեմ ինչ իրավիճակ կլիներ, դա նույնիսկ անխատեսելի չի, իշխանական թևի տրամաբանությունն է այսօր մտահոգում այն մարդկանց, ովքեր նվազագույնը, գոնե կարդալ գիտեն ու կարդում են, նվազագույնը գոնե ոչ հայկական, ոչ ռուսական, ոչ թուրքական, ոչ ադրբեջանական, սկսենք վերլուծություններ, օրինակ, չգիտեմ, դրսի, որոնք ես ինչի համար նշեցի, այն պետությունների վերլուծությունները չէ, որոնք այս կամ այլ կերպ ինչ-որ կապ ունեն, հա, հետաքրքրություն ունեն տարածաշրջանում, միանդ կարդացեք, այդ ձեր ասում մերնեմ, չեք ուզում կարդեք, կարտես, բացեք, դրեք ձեր դեմը, նայեք, նայեք և հասկացեք, Զավեշտալին գիտեք որն է, որ Թուրքիան և Ադրբեջանը այն ինչ ես ասում եմ, այդ բոլոր վտանգների մասին, այդ մարդիկ արտահայտում են, այդ մարդիկ չեն թաքցնում էդի, իրանք չեն ցածում, իրանք արտահայտում են ասում, այո, այ ընկեր, այ Հայաստան, դու չպետք է լինես խոչընդոտ մեր վերամիավորմանը, առավոտից իրիկուն թմկահարում են, էսա էսա մեղրիի միջանց կբացվի, էսա էսա ճանապարհներ կբացվեն, էդ ինչ դարդու ցավ իրանց թողած, մտածում են Հայաստանի զարգացման մասին, տնտեսական, աբսուրդ, այդ մարդիկ ասում են, հազիվ 100 տարվա ընթացքում
Թուրքիան եւ Ադրբեջանը ֆիզիկապես կմիավորվեն։ Մի հատ լավ բուլղարական ասացվածք կա, որը կարծում եմ պետք է դաջել այսօրվա կառավարության ներկայացուցիչների առանձնասենյակների դրան վրա։ Գիտեք որն է։ Հիշիր, միշտ թուրք առևտրականից հետո գալիս է թուրք զինվորը։ Կարծում եք իշխանությունները չեն դիտարկում։ Ես կարծում եմ, որ իշխանությունները հաշվի առնելով իրենց բոլոր արտահայտությունները տվայտանքների մեջ են, այն առումով տվայտանքների մեջ, որ միգուցե կարճաժամկետ, հա, այս տեսլականը իրանք միգուցե ավելի են գերակայում, ու կարճաժամկետ այն պամիդորը 30 դրամով կեժանանա, կամ ինչ լավա սաման կբացվի, կգնանք Անտալիա, կամ ինչ եղել, նա թուրքերի հետ էլ կապրենք, հա, բայց իրանք չեն հասկանում շատ պարզ մի բան, որ այդ ամենի համար իրանք մեր եւ մեր երեխաների արյան գնով են վճարելու, դա անխուսափելի է, դա ես չեմ ասում, դա ասում է տարածաշրջանային զարգացումները եւ ասում է Ալիևը եւ Էրդողանը, եւ այստեղ բնավ Ալիև Էրդողան անձերի խնդիր չի։ Տեսեք, Թուրքիայում 100 տարի վեր երի թուրքերն էին, հետո աշխարհի քեմալիստներն էին, հետո եկավ Էրդողանը, որը իսլամական այդ թեկումը տվեց, հա, տարբեր քաղաքական տեսլականը, բայց տեսեք, որ հայկական ուղղությամբ ոչ մի փոփոխություն չի լինում, ով ուզում է գանդե իշխանության, չի լինում, եւ սա ակնհայտություն է տալիս, որ սա ոչ թե իրացիոնալ ատելություն է, թուրքը մնաց պարզապես մեզ ատումով։ Շատ մարդիկ կան, օրինակի համար, հա, գնում են Թուրքիա, գալիս են ասում, արա դե նորմալ են ժողովուրդը, մեզ էլ հայերի շատ լավ վերաբերվում են, սա ամենակնհայտ պատասխանն է, որ ստեղ ոչ թե իրացիոնալ ատելություն է ժողովուրդ, ծրագիր է, ազգային ծրագիր թուրքերի կողմից, որը կապ չունի իրականում ատելության մակարդակից իրանց կողմ դեպի մեզ, ինքը իրականանում է, ծրագիրը շատ պարզ է, մեզ կոտորել, ստեղ ոչ թե վախերի գեներացում է, ստեղ հստակ մենք պետք է հասկանանք, եւ ով ուզում է բանավիճի թող պարզապես վերցնի վերջին 100 տարվա պատմությունը, կարդա հայերի պատմությունը, թող չկարդա թուրքերի պատմությունը, թող կարդա, եւ կրկին անգամ ինչքան պետք է կտրված լինել իրողությունից, որ երբ որ թուրքերը ու ադրբեջանցիները ճակատին իրանց ասում են, դուք մեզ խանգարում եք, դուք պետք է գնաք, եւ մենք ձեր հողերի վրա, ձեր տան վրա աշխ ունենք, Երևան, Զանգեզուր, հա, տարածաշրջանը, իրանք եք այն ասեն, ինչքան իրանք մեզ ատում են, այդքան մենք ենք ատում, աբսուրդ։